երկրում խոսքի եւ տեղեկատվության ազատությունը երաշխավորված է։ Խոսքի ազատությունը բացարձակ իրավունք չէ։ Նիկոլ Փաշինյանը եւ նրա իշխանությունը պաշտպանում են ժողովրդից։ Մի ամբողջ Արցախ է փլուզվում։ Այդ պահին ես կարծում եմ 1 միլիոն նմանատիպ գրառում կլներ։ Որևէ մեկը թող չտրվի գայթակղությանը, ժողովրդի վստահությունը վայելող կառավարության հակահարվածի ուժը իր ծնոտին զգալու։ Ես վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձին Նիկոլ Փաշինյանի նկատմամբ կատարել եմ բռնության կոչեր։ Ենթադրենք, ասում են, որ այսինչ խմբին պետք է բան անել, կոտորել։ Դա բռնության կոչ է։ Այդ դեպքում դա արդեն ցեղասպանության կոչ է, այսինքն դա։ Այդ շղթան իր մեջ ներառում է շուրջ 50 քաղ բան տարկել, այդպիսի թիվ երբեք չի եղել։ Սոցիալական ցանցերում գրառում կատարելու համար բազմաթիվ հասարակական քաղաքական գործիչների նկատմամբ քրեական գործեր են հարուցվում, դրանք որակվելով որպես բռնության կոչեր։ Որն է խոսքի ազատության և հանցագործության սահմանը։ Խոսքի ազատությունը հնարավոր է սահմանափակել բացառապես օրենքով, սահմանադրությամբ մարդու իրավունքների պաշտպանության համատեքստում հետապնդվող նպատակի շրջանակներում և համաչափորեն։ Այս երեք չափանիշներն են ընկած մարդու իրավունքների եվրոպական դատարանի պրակտիկայի հիմքում։ Այն հոդվածները, որոնք քրեական օրենսգրքում ավելացվեցին 20 թվականին, մասնավորապես 329 և 330, մեկը անհանդուրժողականության քարոզի, սենց ընդհանուր ասած, և մյուսը բռնության կոչերի։ Հոդվածներն ինքնին իրավական առումով որոշակի են, իրավաչափ են, սահմանադրության հետ առերևույթ խնդիրներ չունեն, բայց այդ հոդվածների կիրառումը ուրեմն խիստ հակասական է, որովհետև այդ հոդվածը կիրառվում է կարծես թե միայն իշխանության ընդդիմախոսների նկատմամբ, եւ այդքան եւ հենց այդ հանգամանքով պայմանավորված ինքը դառնում է խտրական վերաբերմունքի ուրեմն դրսևորում եւ ոչ թե ծառայումներ բուն նպատակին, այսինքն հասարակության շրջանում հանդուրժողականություն ապահովելու, բռնությունը բացառելու, այլ ապահովում է իշխանությունների կողմից վարվող քաղաքականության նկատմամբ հասարակության ուրեմն քննադատական վերաբերմունքի բացառման։ Իշխանության ներկայացուցիչների կպարկասնենք ասֆալտին և կտանք պատերով բարի զգուն իմաստով, լեզուները կկտրենք և այլ հայտարարությունների դեպքում բարույթներ չեն հարուցվում։ Ինչու՞։ Հանրային քաղաքական գործիչ Էդգար Ղազարյանը, ով մասնակցում էր ԱԺՄ մարդու իրավունքների մշտական հանձնաժողովի նիստին մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուի կարգավիճակում, այդ նիստի շրջանակներում իշխանական պատգամավորները սպառնացին Էդգար Ղազարյանին մարմնի տարբեր մասերը կտրելու սպառնալիքներով, նույնիսկ պատգամավոր Արթուր Հովանիսյանը վերջում վերահաստատեց իր դիրքորոշումը և ասեց, սա ընդունեք որպես սպառնալիք, ես այս ամեն ինչի ինչը որ ասում եմ, լեզու ականջ կտրելը կանեմ։ Մենք ներկայացեցինք հաղորդում հանցագործության մասին, քնչական կոմիտեն նույնիսկ քրեական վարույթ չնախաձեռնեց և պատճառաբանեց քրեական վարույթ չնախաձեռնելը ամենատարօրինակ և ծիծաղելի հիմնավորումով։ Ուրեմն քնչական կոմիտեն վկայակոչեց ռասիզմի և անհանդուրժողականության եվրոպական հանձնաժողովի թիվ 15 ընդհանուր քաղաքական ուրեմն հանձնարարական, ըստ որի այդ անհանդուրժողականության և բռնության կոչերի դեմ պայքարը չպիտի դառնա գործիք ընդդիմախոսներին, ընդդիմադիրներին լրացնելու և հանրային քաղաքական բանավեճերը ուրեմն լրացնելու համար։ Այս տարբերակված մոտեցումը առավել ցայտուն է դարձնում են ողջամիտ կասկածները, որ իշխանությունները այս հոդվածները օգտագործում են բացառապես քաղաքական նպատակներով։ Իրավապահների կողմից հետապնդվողների հրապարակումներին նման գրառումներ սոցիալական ցանցերում բազմաթիվ քաղաքացիներ են կատարում, սակայն քրեական վարույթներ չեն նախաձեռնվում։ Ձեր կարծիքով, ինչ սկզբունքով է կիրառվում քրեական օրենսգրքի վիճահարույց հոդվածը։ Իմ դիտարկմամբ կիրառվում է հետևյալ կերպ. բոլոր այն հանրային քաղաքական գործիչները, որոնք հանդիսանում են այս իշխանությունների ուրեմն օբյեկտիվ ընդդիմախոսներ, հա, այդ մարդկանց ուրեմն լրացնելու միակ միջոցը դարձել է այսպիսի քրեական հետապնդումներ հարուցելը։ Դա հասարակության շրջանում քաղաքական բանավեճը խոչընդոտելու, հանրային քաղաքական դիսկուրսը լրացնելու գործիք է դարձել։ Դրա համար, երբ փոքր լսարան ունեցող ոչ քաղաքական քաղաքացիները, հա, անձինք
գրառումներ են անում, իրենց հետևից չեն գնում, բայց քաղաքական, հասարակական գործիչների հետևից գնում են, որովհետև այդ մարդիկ ունակ են որոշակի առումով նաև կարծիքի, որպես կարծիքի առաջնորդներ հասարակության շրջանում այդ խնդրահարույց հարցերի վերաբերյալ հասարակության շրջանում դիսկուրս սկսեն։ 44-օրյա պատերազմից հետո իշխանավորների ներկայությամբ դավաճան բառը վանկարկող քաղաքացիներին ոստիկանությունը բաժին է տեղափոխում։ Որքանով է օրինական նման գործելավոճը։ Մարդու իրավունքների եվրոպական դատանը բազմաթիվ նախադեպային որոշումներով արձանագրել է, որ հանրային պաշտոնատար անձինք պիտի պատրաստ լինեն իրենց դիրքով պայմանավորված։ Իրենց նկատմամբ շատ խիստ, նույնիսկ ծայրահեղ և նաև վուլգար բառն է օգտագործում, նույնիսկ վուլգար քննադատության, և պիտի դրա նկատմամբ ավելի հանդուրժող լինեն կապված իրենց քաղաքական դիրքի։ Բայց ինչ ենք մենք տեսնում, նույնիսկ քաղաքացու, ով ազգային ժողովի նախագահին անվանել էր դավաճան փողոցում տեսնելիս, այդ քաղաքացու վրա թքեցին, նրա ձեռքերը բռնեցին, ֆիզիկական ուժ գործադրեցին և ըստ էության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը որևէ պատասխանատվություն չկրեց դրա համար։ Բազմաթիվ ձեր գործընկերներ, իրավապաշտպաններ հայտարարում են, որ բռնության կոչեր հնչեցնելու մեղադրանքով վիրավորանքի համար ներողություն խնդրելու և խոշոր չափերով փոխհատուցում վճարելու պահանջի մասին հարուցված գործերն ընդդիմախոսներին ճնշելու, լրացնելու փորձեր են։ Կիսում եք այդ տեսակետը։ Այո, մենք գիտենք, տեսնում ենք, որ սկսել է մի հատ ինչ-որ արշավ լրատվական, ուրեմն զանգվածային լրատվության միջոցների նկատմամբ, դատի են տալիս տարբեր ԶԼՄ-ներին, ովքեր որոնք հրապարակումներով քննադատում են կամ որոշակի տեղեկություններ են հրապարակում այդ անձանց գործունեության վերաբերյալ։ Բայց այստեղ կոնտրաստային տարբերություն կա։ Հակառակը, երբ ընդդիմադիրներն են իշխանականներին ուրեմն դատի տալիս, այդ հայցադիմումները շատ ուշ են վարույթ ընդունվում, այդ հայցադիմումների հետ ներկայացվող հայցի ապահովման միջոցի միջնորդությունները, այսինքն որ օրինակ պայմանական արգելանք դրվի դրամական միջոցների վրա պատասխանողի, որ վերջում դատական ակտ հնարավորնի կատարել, չեն բավարարվում դատարանների կողմից։ Մենք ունենք դեպք, որ դատարանը ուրեմն ընդդիմադիրներից մեկի ուրեմն հայցը մերժել էր, պատճառաբանելով, որ այդ իշխանական ուրեմն անձնավորությունը ընդամենը գնահատողական դատողություններ էր արել ընդդիմադիրի վերաբերյալ, այնինչ ընդդեղ գնահատողական դատողություններ չկար, շատ ուղիղ փաստացի պնդում էր արել, որ այս անձնավորությունը հարբած էր եկել հանձնաժողովի նիստին, հակառակ պարագայում միանշանակ ակնհայտ էր լինելու, որ ինչպիսին էր լինելու դատարանի դիրքորոշումը։ Այս տարբերությունն է, չկա իրավահավասարություն, և դա որպես հետևանք նաև մենք չենք կարող խոսել, որ մենք ապրում ենք իրավական պետությունում։